նախորդ քարոզարշավին 21 թվականի ինձ շատ մեծ ուժ էր տալիս եւ ոգևորում էր մեր մայրերի, մեր տատիկների շատ ակտիվ մասնակցությունը եւ շատ վճռական նշանակություն ունեցավ։ Այս անգամ երեխաների մեծ մասնակցությամբ է տեղի ունենում եւ դեռևս փետրվարից, մարտից մենք երեխաների ակտիվությունը նկատել էինք ու մինչև հիմա դեռ ես վերջնականապես չունեմ այդ հարցի պատասխանը, թե ինչու են երեխեքը այսքան ակտիվ այս քարոզարշավի ընթացքում։ Իհարկե, ինչ որ բացատրություններ կան, բայց ես կարծում եմ, որ այդ հարցը որոշակի ուսումնասիրության կարիք ունի։ Երեխեքին էլ հարցնում եմ, իրանք ինչ որ բաներ, երեխեք, օրինակ, ինչ եք գալիս։ Հա՞։ Ինչ եք գալիս։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում։ Ես ձեզ ավելի շատ եմ սիրում, քան դե դուք ինձ։ Չէ, չէ, հնարավոր չի։ Ես եմ ձեզ շատ սիրում։ Որ Հետ գնացեք։ Եվ կարծում եմ, որ դրա համար էական նշանակություն ունի մթնոլորտը, որովհետև եթե այնուամենայնիվ այս քարոզարշավը նույն մթնոլորտում անցներ, ինչ նախկինում Հայաստանում տեղի ունեցած քարոզարշավները, երեխաները չեն գալ, այդ լարվածությունը, ճիշտ է, առանձին դրվագներ եղել են լարվածության, բայց ընդհանուր առմամբ լարվածություն չկա Հայաստանում, մթնոլորտը եւ տրամադրությունն է փոխված, եւ մենք շատ լավ տեմպերով գնում ենք առաջ։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։